այնքան երկար ճանապարհ ենք անցել։ Իհարկե, հիմա խոցելի ենք, ռեանիմացիայի վիճակում ենք, հազար մի տեսակ բաներ կա, բայց հույսը երբեք չկորցնենք, մենք անպայման հաջողելու ենք։ Մենք անպայման հաջողելու ենք, որովհետև արդարը պետք է հաղթի։ Արդարը, ճիշտը չի կարա ուղղակի հեքիաթ տեսել եք, որ չարը հաղթի, հա։ Հա։ Բարին պետք է հաղթի։ Մենք ազգովի բարի ենք շատ։ Այդ առումով ես կարող եմ մեր ազգի այդ մի գնահատական բան անեմ։ Մենք բարի կամեցող ենք, բայց օտարի նկատմամբ։ Մեր մեջ ինչ որ մի բան են սրսկել, թույն են սրսկել, իրար միս են ուտել։ Դա շատ վատ է։ Այ երբ որ իրար կսկսենք հարգել, ամեն ինչին էլ կհաջողենք, ամեն ինչում կհաջողենք։ Մարդը պետք է կենտրոնանա իր երկրի վրա ծառացած խնդրի վրա, ինչ անելու վաղը, ինչ կարա լինի իր հետ վաղը։